Այ վաճառականներ, դուք հայ ազգի վաստակավոր ձեռքն եք, նրա հաստատությունների սնունդ մատակարարող աշխատավորը, նրա կենդանի գանձն եք և գանձարանը, հետևաբար նրանց վրա հսկելու և կարգադրելու, կարգի բերելու բարոյական իրավատերը։ Մի լրեք, մի հեռանաք հայ վաճառականի ավանդական ճանապարից, մի մերժեք ձեր պարտքերն արհայրենիք, մի հրաժարվեք ձեր իրավունքներից, ազգային գործերի ղեկը ձեր ձեռքից վար թողնելով։ Մտեք Ալեքսանդր Մանթաշյանցի բռնած ճանապարհը, այդ և ձեր փառքի ճանապարհն է, և եթե հարգել եք ուզում նրան, մի թողեք, որ նրա ոսկեղեն երազները մեռնի։ Ալեքսանդր Մանթաշյանց, Մեծ Հայի Խիղճը։ Այս խտացում և ընդհանրացում պարունակող խոսքերի հեղինակը Բենիկ Վարդապետ Տերդանելյանն է։ Նա Ալեքսանդր Մանթաշյանցի թաղման ժամանակ իր դամբանականում ոչ միայն բարձր գնահատեց մեծ վաճառականին և բարերարին, այլև ելնելով նրա գործունեությունից և կենսափիլիսոփայությունից, ձևակերպեց պատգամներ, որոնք կարող են ծառայել որպես ուղեցույց հայ վաճառականության համար։ Նրա ժամանակակից և կենսագիր Ալեքսանդր Սարուխանի վկայությամբ Մանթաշյանցը կյանքով ու գործերով կատարյալ դասեր թողեց իր ժամանակի և ապագա բոլոր հայ դրամատերերի ու առևտրականների համար։ Եթե փորձենք բնութագրել, թե 170 տարի անց Ալեքսանդր Հովհաննեսի Մանթաշյանցը ով է մեր ժողովրդի համար, ինչ է իրենից ներկայացնում, ապա կարելի է ընդամենը երկու բան ասել։ Մենք ունենք Հայոց առևտրական տեսական գործունեության 25 դարի գրավոր պատմություն, և ես ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, որ նա բոլոր ժամանակների ամենախոշոր հայ ձեռնարկատերն է։ Մենք ունենք 17 դարի բարեգործության պատմություն, և ես ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, որ նա բոլոր ժամանակների ամենախոշոր հայ բարերարն է։ Ալեքսանդր Մանթաշյանցը ծնվել է 1842 թվականի մարտի 3-ին Թիֆլիսում։ Հայրը, Հովհաննեսը, վաճառական էր և իր գործունեությունը հիմնականում ծավալում էր Պարսկաստանում և ընտանիքով էլ ապրում այնտեղ։ Ալեքսանդրը հազիվ 16 տարեկան էր, երբ հայրը նրան բերեց Թիֆլիս և մի ուսյալ քահանայի մոտ կրթության տվեց։ Նա սովորեց հայերեն, վրացերեն, ռուսերեն գրել, կարդալ։ 4 տարի անց, 1864 թվականին Հովհաննես Մանթաշյանցը որդու Ալեքսանդրի հետ վերադարձավ Պարսկաստան, Թավրիզ։ Հենց այստեղ էլ ծանոթացավ և բարեկամացավ Միքայել Արամյանցի հետ, բարեկամություն, որը շարունակվեց մինչև իր կյանքի վերջը։ Այդ ծանոթությունը հետագայում վճռորոշ նշանակություն ունեցավ երկուսի կյանքում էլ։ Նրանք մտերիմ ընկերներ դարձան, տարբեր ոլորտներում փորձելով իրենց առևտրականի տաղանդը։ Այդ ժամանակ Ալեքսանդրն արդեն որոշակիորեն ծանոթ էր առևտրի առանձնահատկություններին։ Հայրն իր որդու մեջ տեսնում էր ապագա վաճառականին և ամեն ինչ անում էր, որ նա արագ կայանար։ Մի քանի տարի անց Ալեքսանդրը հոր ուղեկցությամբ եղավ Եվրոպայի մեծ քաղաքներում, նշանավոր առևտրական կենտրոններում։ Որոշ ժամանակով նա հաստատվեց Եվրոպայի տեքստիլ արդյունաբերության կենտրոններից մեկում, անգլիական Մանչեսթեր քաղաքում, կազմակերպելով տեքստիլ արտադրանքի առաքումը Թավրիզ։ Այսպես շարունակվեց մինչև 1878 թվականը, երբ հայրը թողնելով Պարսկաստանը վերջնականապես հաստատվեց Թիֆլիսում։ Այստեղ Հովհաննես Մանթաշյանցը մի մեծ խանութ բացեց, որի վրա որդին ավելացրեց երկրորդը։ Նա իր հոր հետ սկսեց զբաղվել մանուֆակտուրայի մեծականակ առևտրով, հմտորեն կիրառելով արևմուտքում ստացած գիտելիքները, կարողություններն ու ունակությունները։
Պատանության տարիներին առևտրական գործ ուսումնասիրելիս արհեստավարժ կերպով տիրապետեց մաթեմատիկային և հաշվապահությանը։ Առևտրական գործերով շրջագայելիս նաև լեզուների ասպարեզում հմտացավ, տիրապետելով ռուսերենին, վրացերենին, պարսկերենին, անգլերենին, ֆրանսերենին, գերմաներենին։ Սա այն սկիզբն էր, որ թույլ տվեց երիտասարդ Ալեքսանդր Մանթաշյանցին ոչ միայն իր պատվավոր տեղն ունենալ առևտրի ասպարեզում, այլև անընդհատ ընդլայնել իր գործունեության շրջանակները և բազմապատկել հարստությանը։ 1887 թվականին վախճանվեց հայրը և ինքը մնաց մենմենակ ընտանիքի առևտրական գործերի հետ։ Նա հանկարծակիի չեկավ, որովհետև 20 տարեկանից հայրը իր հսկողության ներքո որդուն էր վստահել ընտանիքի առևտրական բոլոր գործերը, դրանով իսկ պատրաստելով իր հետնորդին։ Առևտրում հաջողությունները նրան սպասեցնել չտվեցին, բայց նա չբավարարվեց միայն առևտրով։ Ալեքսանդր Մանթաշյանցը հայ առևտրական կապիտալի մեջ առաջիններից էր, որ անցավ բանկային բիզնեսի։ Ապրանքաշրջանառության ծավալների և դրամական միջոցների աճի հետ մեկտեղ նա ընդլայնեց գործունեության այս ոլորտը, աստիճանաբար գնելով Թիֆլիսի առևտրային բանկի բաժնետղթերի մի մասը, ապա ամբողջը մասնաճյուղ բացելով Բաքու և Բաթումի քաղաքներում։ Նա ձեռք բերեց նաև ռուսական երկու խոշորագույն բանկերի բաժնետոմսեր և դարձավ դրանց խորհրդի անդամ։ Սակայն սա էլ Ալեքսանդր Մանթաշյանցի հնարավորությունների եզրակիցը չէր։ 1880-ական թվականներին Բաքվում իսկական նավթային խառնաշփոթ սկսվեց։ Նավթի արդյունահանման օգտակարությունը և շահութաբերությունը զգացած և տեսած հայ գործարարների չատերն արդեն հաստատվեցին այստեղ և ձեռնամուխ եղան նոր նավթահորերի շահագործմանը։ Ալեքսանդր Մանթաշյանցի Բաքու գալու պատճառը իր վաղեմի ընկերն էր, Միքայել Արամյանցը։ Տեսնելով նավթարդյունաբերության մեջ հայերի ծավալած բուրըն գործունեությունը, հաստատվեց Բաքվում ընդլայնելով իր գործը։ Այստեղ նաևս երեք արցախցիների, Գրիգոր Արաֆելյանի, Արաքել Ծատուրյանի և Հովսեփ Թումանյանի հետ հիմնեց Բալախանի ընկերակցություն ընկերությունը և զբաղվեց նավթի արդյունահանմամբ։ Նա նոր նավթահորեր գնեց, սակայն լուրջ դժվարություններ առաջացան նավթը տեղափոխելու գործում։ Կարիք եղավ սեփական նավթամուղը կառուցելու, քանի որ Ղուկասյան եղբայրների նավթամուղով նավթի ստացումը թանկ էր նստում։ Պետք էր ստեղծել սեփական նավթամուղ, այլ ոչ թե ուրիշի նավթամուղից օգտվել և շատ թանկի վճարել։ Արամյանցը հանձնարավ այդ գումարը հայթայթել, գումարը կազմ էր 150,000 ռուբլի և գնաց Թիֆլիս իր վաղեմի, իր պատանեկան տարիների ծանոթ Մանթաշյանցի մոտ և նրան հորդորեց պարզապես դառնալ իրենց փայատեր։ Գումարը, որ պետք էր փայատեր դառնալու համար, կազմ էր 40,000 ռուբլի։ Մանթաշյանցը պատասխանեց, թե Միքել ջան, շատ է ստիպում, ստիպված եմ մասնակցել, ինչ կուլի, 40,000-ը ստանեմ, կցեմ Կասպից ծովը։ Մանթաշյանցը դարձավ 5-րդ գործընկերը և յուրաքանչյուրը ներդնելով 40,000 ռուբլի, 200,000 հիմնադիր կապիտալով հիմնեցին Ծատուրյան, Արաֆելյան և ընկերներ նավթարդյունաբերական և առևտրային ընկերությունը։ Շատ չանցած, Ալեքսանդր Մանթաշյանցը կարողացավ արագ կողմնորոշվել և ճիշտ գնահատել Բաքվի նավթային հերանկարները։ Նա 45,000 ռուբլով գնեց Արաֆելյանի, ապա 70,000 ռուբլով Թումանյանի և 620,000 ռուբլով Ծատուրյանի մասնաբաժինները։ Նավթ արդյունահանող ընկերությունում մնացին Ալեքսանդր Մանթաշյանցը և Միքայել Արամյանցը, ստեղծելով Ալեքսանդր Հովաննեսի Մանթաշյանց առևտրային տուն ֆիրման 1,000,000 հիմնադիր կապիտալով։ Նա
Նոր կազմավորված Ալեքսանդր Մանթաշյանց եւ ընկերներ ընկերության մեջ բաժնետղերի 25%-ը Արամյանցինն էր, 75%-ը Մանթաշյանցինը։ Հիմնադիր կապիտալը 22 միլիոն ռուբլի էր։ Այդ ցուցանիշով նորաստեղծ ընկերությունը ամենախոշորն էր ամբողջ Ռուսաստանում։ Նոր ընկերությունը ավելի ընդլայնեց իր գործունեությունը 10 տարի շարունակ, 1899-ից 1909 թվականները, պահպանելով առաջատարի իր դիրքերը։ Ալեքսանդր Մանթաշյանցի «Գառն Աստծո» ապրանքանիշը նոր տարածքներ նվաճեց, լուրջ մրցակցության մեջ մտնելով եվրոպական կապիտալի հետ։ Մանթաշյանցը թե ուղղակիորեն, թե անուղղակիորեն դարձավ Բաքվի հայ նավթարդյունաբերողների առաջատարը, առաջնորդը։ Նա համախմբեց հայ նավթարդյունաբերողներին և համատեղ ուժերով սկսեց պայքարել Նոբելների և Ռոթշիլդների դեմ, բայց պետք է ասել, որ այդ մրցակցությունը ամենևին թշնամական կամ չարակամային բնույթ չուներ։ Դա իսկական բիզնեսի մրցակցություն էր, անձնական շատ լավ հարաբերություններ ուներ թե Ռոթշիլդների հետ, թե Նոբելների հետ։ Ալեքսանդր Մանթաշյանցի շրընդալից մուտքը և հաջողությունները նավթարդյունաբերության մեջ պայմանավորված էին մի քանի իրողություններով։ Նախ խոշոր դրամատեր լինելով կարողացավ անընդհատ ներդրումներ կատարել արագ զարգացող արդյունաբերական ոլորտում։ Գուցե զարմանալի թվա այսօրվա բիզնեսի կամ բիզնեսմենների համար, բայց առաջին նախապայմաններից են մեկը դա Մանթաշյանի բարձր մարդկային հատկություններն էր, բարձր բարոյական արժեքներն էր։ Հաջող բիզնեսը և բարեգործական ակտիվ գործունեությունը Ալեքսանդր Մանթաշյանցին դարձրին ժամանակի ամենահայտնի և ազդեցիկ դեմքերից մեկը։ Նա առաջին գիլդիայի վաճառական էր, Արքունական պալատի Թիֆլիսյան Ատյանի անդամ, Կովկասի հայոց բարեգործական ընկերության հիմնադիր և պատվավոր անդամ, իսկական պետական խորհրդական, Թիֆլիսի քաղաքային դումայի պատգամավոր, Թիֆլիսի պատվավոր քաղաքացի։ Ալեքսանդր Մանթաշյանցը արժանացավ ռուսական Սուրբ Աննայի 3-րդ աստիճանի, ֆրանսիական Պատվո լեգիոնի սպայի խաչ շքանշանների։ Մի առիթով Մանթաշյանը ասել է Պիտոևի ներկայությամբ, այս Մայլովի, որի շենք այստեղ կողքին է, ինչ որ մեկ ասել էր, չես ուզում Ալեքսանդր, որ դառնաս Թիֆլիսի քաղաքապետ կամ դումայի, ռուսական դումայի դեպուտատ, նա ասել էր ամենամեծ, ինձ համար ամենամեծ պատի, որ ես Թիֆլիսի պատվավոր քաղաքացին եմ։ Ի միջալոց սա կիսում էին բոլոր մեծահարուստները, իհարկե օգնում էին մեծահարուստների Մանթաշյանի գլխավորությամբ, բոլորը նրանք երբ որ օգնում էին, ուղարկում էին Պետերբուրգ, Փարիզ սովորելու, իհարկե ուղարկում էին եւ հայերին, եւ վրացիքին, եւ ռուսներին, թիվլիզացիքին, նրանք չէին նայում, չէին ասում միայն հայերին, հա, օգնում էին եկեղեցուն, իհարկե օգնում էին բոլորը, բայց նրանց մոտ այդ ինտեգրման մոմենտը, որը մենք այսօր բոլորս ենք ասում այն երկրներում, սկսած Ամերիկայից, Հունաստանից, արաբական երկրներից, որտեղ էլ ապրում ենք հայերս, ասում ենք մենք պետք է ինտեգրվենք այդ հասարակության մեջ, որտեղ ինտեգրվելով, բայց չզուլվելով այդ հասարակության մեջ, մենք ավելի մեծ օգուտ ենք տալի մեր ազգին և մեր մայր հայրենիքին։ Այս բարձունքներին հասած մարդը չափազանց համեստ էր ապրում, ոսկեղեն կամ ակնեղեն չէր սիրում և առհասարակ որևէ զարդ չէր կրում։ Միակ զարդը, որ կրում էր, թարմ ծաղիկն էր կրծքագրպանին։ Երբեք չցանկացավ սեփական կարգ ունենալ, կամ ոտքով էր շրջում, կամ տրամվայ նստում, հազվադեպ առիթներով էր կարգ վարձում, բայց երբ տեսավ, որ Վրաստանի և Իմերետի հայոց թեմակալ առաջնորդը պաշտոնական այցելությունների ժամանակ սովորական կարգ է նստում, մի շքեղ երկձի կարգ նվիրեց առաջնորդարանին։ Առաջին հերթին մենք խոսում ենք 19-20-րդ դարերի Թիֆլիսի մասին, և պետք է նշել, որ մեր քաղաքը եղել է բազմազգ մշակութային կենտրոն, ու ով ապրում էր կամ էլ հյուրընկալվում այստեղ,
պետք է իրեն պահեր Թիֆլիսեցու նման, պետք է երբվեր ընդհանուր կացայի մեջ, այն կացայի, որը կոչվում է Թիֆլիսեցի և Թիֆլիսի մշակույթ։ Այս տեսանկյունից պետք է նշել, որ Մանթաշյանցն առաջին հերթին Թիֆլիսի քաղաքացին էր, և եթե որևէ մեկն արժանի էր կրելու Թիֆլիսի պատվավոր քաղաքացու կոչումը, ապա միայն Մանթաշովը։ Իսկ եթե այսօր հիշենք քաղաքի հին շինությունները, ապա ակնհայտ կդառնա, որ այն շենքերը, որոնք կառուցվել են Մանթաշովի կողմից, ունեն պատմական արժեք ու նշանակություն։ Մանթաշովը ինքնատիպ մարդ էր և մեծ ներդրում ուներ քաղաքի կառուցապատման գործում։ Նա շատ էր սիրում Թիֆլիս քաղաքը և իր հարստության մեծ մասը ծախսում էր քաղաքի կառուցման համար, չնայած ապրում էր Փարիզում, այնտեղ ևս շենքեր ուներ, նաև գործ։ Նրա անվան հետ է կապված ոչ միայն Թիֆլիսի շինությունների կառուցումը, բիզնես գործունեությունը, առևտուրը, այլև այնպիսի նախագծեր, ինչպիսիք են դպրոցների, ուսումնական հաստատությունների բացումը։ Դրանցում շատ ու շատ տաղանդավոր երիտասարդներ են սովորել։ Նրանք էլ հետագայում զարգացրին գործարարությունը մեր քաղաքում, իսկ դա արդեն նորարարական մոտեցում էր։ Թիֆլիսում Մանթաշովի հովանավորությամբ կազմակերպվեց և ստեղծվեց առաջին հեռախոսային կապը։ Մալուխը անցկացվեց Վակեից մինչև Դիդուբե։ Շատ բան կարող եմ թվել, որոնք կապված են Մանթաշովի անվան հետ, և պատահական չէ, որ շատ շենքերի վրա նրա անուն ազգանունն է գրված։ Այս անունը կարդացողը հետաքրքրվում է և պարզում, թե այս մարդը ինչ մեծ ներդրում ունի քաղաքի կառուցման գործում։ Մանթաշովի կյանքում մեծ տեղ էր զբաղեցնում բարեգործությունը, բազմաթիվ ծրագրեր էին ֆինանսավորվում հենց նրա կողմից։ Պարտանում ենք, որ պատմության ընթացքում ենք ունեցել ենք նման դեմքեր, ու հույսով եմ, անձամբ ես հույսով եմ, որ նման դեմքեր էլի կծնվեն, կհայտնվեն։ Առևտրային աշխարհում ունեցած հաջողություններին զուգընթաց նա երբեք չմոռացավ իր ևս մեկ կոչման բարերարության մասին։ Արդեն 1869 թվականին պաշտոնապես նա կատարեց առաջին նվիրատվությունը, երբ Մանչեսթերի ընդամենը 30 հոգուց բաղկացած զուտ առևտրատնտեսական համայնքը, հայ համայնքը, որոշեց մատուռ կառուցել, Մանթաշյանցը Ոմն Հովսեփովի հետ տրամադրեց 40 ֆունտ ստերլինգ։ Իհարկե դժվար է մեկ առ մեկ ներկայացնել նրա բարեգործությունները, մանավանդ որ դրանց գերակշիռ մասն անհայտ է մնացել։ Ինքն էր այդպես ցանկանում, քանի որ նա մի սկզբունք ուներ, բարեգործությունը պետք է աննկատ լինի, առանց թմբկահարման ու հանրայնացման։ Ոչ միայն ես, ամբողջ Վրաստանը ճանաչում է հայտնի հայ բարերարներին, ինչպիսիք են Մանթաշովը, Պիտոևը, Արամյանցը։ Նրանցից առանձնանում է Ալեքսանդր Մանթաշովը։ Նրա անունը արտասանելիս աչքերիս առջև պատկերվում է ոչ միայն Ռուսաստանի կայսրության, այլև ողջ Եվրոպայի ամենահարուստ մարդը։ Այս մարդը ապրում էր Թիֆլիսում։ Նա կառուցեց բազմաթիվ շենքեր, նույնիսկ ամբողջական շենքերի համալիրներ, երազում էր Կովկասյան համալսարան ստեղծել, բայց նրա այդ երազանքը մնաց որպես միայն երազանք, իրականություն չդարձավ։ Նա իսկական Թիֆլիսեցի էր, ապրում էր Թիֆլիսում, ծննդավայրը հայրենիքը Թիֆլիսն էր ու նաև վերջին հանգրվանը։ Այս մարդը մի կողմից երջանիկ էր, որ շատ փող ուներ, իսկ մյուս կողմից դժբախտ, որովհետև և Վրաստանը, և Հայաստանը անկախ չէին։ Նա երկուսին էլ հավասարաչափ օգնում էր, շատ էր ծախսում հայ մշակույթի զարգացման համար։ Նա ծախսում էր ոչ միայն Թիֆլիսի, այլ նաև այլ տարածաշրջանների համար։ Նրան է պատկանում Բաքու-Բաթումի նավթամուղի անցկացման գաղափարը, որի կառուցումն իրականացվեց Մանթաշովի և Արամյանցի միացյալ ուժերով։ Նրա անունը անմոռանալի է վրաց պատմության մեջ, ինչպես կարելի է մոռանալ թեկուս Մուխրանի կամուրջը, որը կառուցվել է նրա հովանավորությամբ։ Իմ ցանկությունն էր, որ Մանթաշովի մասին հրատարակվի փոքր հանրագիտարան, և մենք պատրաստակամություն ենք հայտնում մասնակցելու այդ գործին։ Ճիշտ է, նրան չհաջողվեց Կովկասյան համալսարան ստեղծել, բայց Մանթաշովը շատ ու շատ երիտասարդների իր ֆինանսական միջոցների հաշվին հնարավորություն տվեց սովորելու արտասահմանյան առաջատար բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Ալեքսանդր Մանթաշյանցը, լինելով հայ առաքելական եկեղեցու զավակ, մեծ հարգանք ու պատկառանք ուներ մայրաթոր սրբեջ միացնի կաթողիկոսի հոգևոր դասի նկատմամբ։ 1903 թվականի մարտին
Թիֆլիս եկավ Խրիմյան հայրիկ կաթողիկոսը, սակայն այդ օրերին հիվանդ պարկած էր Ալեքսանդր Մանթաշյանցը։ Կաթողիկոսը որոշեց անձամբ այցելել և մխիթարել հիվանդին։ Նա մեծապես զգացվեց Խրիմյան հայրիկի ցուցաբերած այդ սիրուց և հոգատարությունից։ Ինչպես գրում են ժամանակակիցները, հենց այդտեղ Ալեքսանդր Մանթաշյանցը ասաց, թե ինքը տեղյակ է Մայրաթոր Սուրբեջ Միածնի Մայր տաճարի հիմնական նորոգության անհրաժեշտության մասին և ի հիշատակ այս այցելության հանձն է առնում այդ ամբողջ ծախսը կատարել։ Տաճարի նորոգության հարցն էլ առիթ դարձավ, որ հրապարակ գա նաև կաթողիկոսի բնակարանի և ընդունարանի նորոգության խնդիրը։ Ազգային բարերարը հանձնարավ ոչ թե նորոգել եղածը, այլ Մայրաթորում կառուցել մի նոր վեհարան։ Ալեքսանդր Մանթաշյանը ազգային եկեղեցական մեր մեծանուն բարերարներից է, որ արձագանքելով իր սրտի կոչին, իր հավատքին և իր ժամանակի հայոց հայրապետների կանչին, շտապեց իր աջակցությունը բերելու ի պայծառություն Մայրաթոր Սուրբեջ Միածնի։ Նրա ազնիվ բարերարությամբ և լիագումար նվիրատվությամբ Մայրաթոր Սուրբեջ Միածնում կատարվեցին բազում իրագործումներ, և այդ իրագործումներից կոթողայինը ամենայն հայոց հայրապետի նոր նստավայրներ, որ կառուցվեց, և այսօր հայոց հայրապետը այդ շենքում է ապրում, և այդ շենքից է արձակում հայրապետական իր կոնդակները, և այստեղից է հովում աշխարհասփյուռ հայությանը։ Վեհարանի համար Մանթաշյանի հատկացրած գումարը 250,000 ռուբլի էր։ Իդեպ Մայր տաճարի վերանորոգման հանձնաժողովում Ալեքսանդր Մանթաշյանցը առաջարկեց ընդգրկել Կոմիտաս վարդապետին, որի նկատմամբ մեծ համակրանք ուներ մեծ բարերարը, հոգացել էր նրա ուսման ծախսերը Բեռլինում ուսանելիս և դաշնամուր գնել։ Նրանք բարեկամներ էին դարձել, փոխվստահելի մարդիկ, և հենց նրան էր ցանկանում, որպես իր ներկայացուցիչը տեսնել Մայրաթորում ստեղծվող հանձնաժողովում։ Եթե բախտն ինձ չժպտար, և ես Սուրբ Էջ Միածին և ապա իմ անգին բարերար պարոն Ալեքսանդր Մանթաշյանցի միջոցով Գերմանիա չգնայի, կլինեի իմ հայրենիքում, Կուտինայում շատ-շատ մի կոշկակար, որովհետև որբիս խնամող հարություն հորիղ պայրս էլ կոշկակար էր, և ակնհայտնի բան է, որ ես էլ ամենայն հավանականությամբ նրան պիտի աշակերտեի, հետագայում գրում է Կոմիտասը։ Մանթաշյանցը կապված էր հայոց մշակույթի հետ, և քանի մարդ նա ուղարկել է իր հաշվին ուսանելու Եվրոպա, դա նույնպես մի խոսում է նրա իմաստուն լինելու մասին, հասկացել է, որ պետք է զարգացնել մշակույթը, պետք է մեծ տաղանդավոր մարդկանց հենարան լինել։ Թերևս Ալեքսանդր Մանթաշյանցի մնայուն և արժեքավոր բարերարություններից է Փարիզի հայկական եկեղեցին։ Իր առևտրային գործերի բերումով Ալեքսանդր Մանթաշյանցը տարվա մի մասը շուրջ 4 ամիս անցեր կացնում Եվրոպայի սրտում, Փարիզում։ Նա եկեղեցասեր էր և ամեն կիրակի պատարակի էր գնում Փարիզահայության կողմից վարձակալած եկեղեցում։ Մի օր էլ պատարակից ուշանալով և եկեղեցին ոչ հայկական հանդերձանքով տեսնելով, Մանթաշյանցը որոշում է Փարիզում մատուռ կառուցել։ Մատուռի գաղափարը հետզհետե զարգանում և փոխվում է եկեղեցում։ 1902 թվականի հուլիսի 4-ին եկեղեցու տեղում սկսվեցին շինարարական աշխատանքները, հոկտեմբերի 2-ին կատարվեց շինարարության հիմքի օծումը, իսկ դրանից 2 տարի անց 1904 թվականի հոկտեմբերի 2-ին օծվեց նորաշեն Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին ի հիշատակ բարերարի հոր Հովհաննես Մանթաշյանցին։ Չստանալով կանոնավոր և մասնագիտական կրթություն, նա Թիֆլիսում վաճառականների աջող սերնդի համար հիմնեց Թիֆլիսի առևտրային դպրոցը, որը սերունդներ կրթեց 1910-ից 1918 թվականներին։
1909 թվականին հանձնարավ Ներսիսյան դպրոցի նոր շենքի կառուցման ամբողջ ծախսը, շուրջ 300 000 ռուբլի։ Հիմնարկերքը կատարվեց 1909 թվականի հունիսին Իզմիրլյան կաթողիկոսի հանդիսապետությամբ։ Դժբախտաբար նա իր այս բարեգործության արդյունքը ևս չտեսավ։ Երբ շինարարությունը ավարտվել էր և բացումը տեղի ունեցավ, մեծ հայի սիրտը արդեն դադարել էր բաբախելուց։ Կովկասում Թիֆլիսը մշակույթի կենտրոն էր, որտեղ ապրում էին տարբեր ազգերի ներկայացուցիչներ, և Մանտաշովը լավ օրինակ էր ծառայում բոլորի համար։ Պետք է նշել, որ ոչ միայն նրա, այլև այստեղ ապրող Թիֆլիսի հայերի ֆինանսավորումներով է կառուցվել Սոլոլակի մի մասը, քաղաքի լավագույն շենքերով, շինություններով, հասարակական և սոցիալական նշանակության բազմաթիվ կառույցներով։ Այս պատմական հատվածը վերլուծելու ժամանակ մեզ համար պարզ է դառնում, որ սա վառ օրինակն է այն գաղափարի, որ այսօր էլ կարելի է ստեղծել Կովկասյան տնտեսամշակութային բարձր մակարդակ ունեցող ընդհանուր դաշտ։ Մանտաշովը մինչև իր կյանքի վերջը մնաց որպես ամենամեծ բարերարը, չդրսևորելով որևէ ավելորդություն։ Նա ոչ մի անգամ չենթարկվեց այն գայթակղությանը, ինչին սովորաբար ենթարկվում են շատ փող ու պատիվ ունեցող մարդիկ։ Իր այս գործունեությունում միշտ մնաց անշահախնդիր։ Այդ առումով վրացական ասացված կգա. «Բարի գործ արա ու քարի վրա դիր, առաջ անցիր ու ետ մի նայիր»։ Այդ սկզբունքով էլ առաջնորդվեց Մանտաշովը և երբեք չդավաճանեց դրան։ Նա բարության վառ օրինակ էր ոչ միայն Կովկասյան ժողովուրդների, այլև նրանց համար, ովքեր ճանաչում են և լավ գիտեն նրա պատմությունը։ Շատ ուրախ կլինենք, եթե Թիֆլիսի պատվավոր քաղաքացու հետնորդները հյուրընկալվեն Թիֆլիսում և սեփական աչքերով տեսնեն այն հետքը և աշխատանքի պտուղները, որոնք իրենց պապն է թողել։ Մենք պատրաստ ենք հյուրընկալել նրանց և մի շենքից մյուսը տանելով ցույց տալ այն ամենը, ինչ ստեղծել է Մանտաշովը։ 1910 թվականին 200 000 ռուբլի է հատկացրել երկրագործական ուսումնարան կառուցելու համար, նույն թվականին հազարական ռուբլի են ստացել Թիֆլիսի բոլոր ծխական դպրոցները։ Թիֆլիսի հայկական դրամատիկական ընկերության պատվավոր անդամ էր և պարբերաբար ֆինանսական միջոցներ էր հատկացնում ընկերության գործունեության համար։ Իդեպ նա թատերարվեստի երկրպագու էր, հենց ինքն էլ օգնեց ավարտին հասցնել Պիտոևի թատրոնի շինարարությունը։ Այստեղ ավելի քան 100 տարի առաջ հայկական թատրոնի դերասանները խաղում էին հայ, ռուս և համաշխարհային դրամատուրգիայի հանրահայտ գործերը, այս կերպ լուսավորելով և կրթելով հայ հանրությանը։ Ալեքսանդր Մանտաշյանցը առանձնահատուկ վերաբերմունք ուներ ուսանողության նկատմամբ։ 50 տարվա իր առևտրային գործունեության ողջ ընթացքում շուրջ 1000 ուսանողների ընդհանուր առմամբ 400 000 ռուբլի է վճարել։ «Ուսանողը մեր ազգի ապագան է», ասում էր նա, և առատաձեռն օգնում, խրախուսում, որ նրանք համալսարանական կամ մասնագիտական կրթության ստանան։ Մոսկվա կամ Պետերբուրգ գնալիս ժամանակ էր գտնում ճաշի հրավիրելու, իսկ ջերմ ընտանեկան մթնոլորտում տեսակցելուց հետո ուսանողներն իրենց պնակների տակ ծրար էին գտնում, որի մեջ մի ամսաթոշակ էր դրված լինում։ Ալեքսանդր Մանտաշյանցը մշտապես օգնության ձեռք էր մեկնում հայ մտավորականներին, գրողներին, գիտնականներին, լրագրողներին։ Հանրահայտ է այն օրինակը, երբ նրան են դիմում Հովհաննես Թումանյանին օգնելու խնդրանքով։ Ալեքսանդր Մանտաշյանցը չի ճանաչում այդ ժամանակ ոչ այնքան հայտնի Հովհաննես Թումանյանին, բայց երբ ավելացնում են, որ նա Սայաթ-Նովայի հետնորդն է և ստեղծագործության շարունակողը, մեկեն փոխվում է, օգնության ձեռք մեկնում։ Տեսակի հարց է, տեսակի խարոշտության հարց է։ Ոչ միայն խոշոր գործարար, վաճառական աշխարհով մեկ առևտրային ցանցեր ստեղծող, արդյունաբերություն զարգացնող, Կովկասում առաջին նավթամուխ կառուցող, այլ նաև մեծ բարերար, որ առաջ հերթին մտածում էր ազգի կրթության մասին, նոր սերնդի կրթության մասին, մշակութային արժեքների պահպանման մասին, մարդ, որը իր հզորությունը ծառայեցնում էր հանրօգուտ
միջավայրի զարգացմանը։ Սա ենք մենք այսօր իմաստավորում, սան այս գաղափարի համար ենք ոգեկոնչում Ալեքսանդր Մանթաշանցին և ցանկանում, որ մեր սերունդը և ապակա սերունդը այս տեսակի կրկնողը և զարգացնողը լինի։ Ալեքսանդր Մանթաշանցը Սայաթ Նովաշատ էր սիրում, ազատ ժամանակ կարդում նրա ստեղծագործությունները, վերանացի գիտեր հայերեն և վրացերեն տաղերից շատերը և հարմար առիթի դեպքում արտասանում էր. Նրա կենսագիրները պատմում են, որ սովորություն ուներ գրասենյակից դուրս գալիս գրպանում 5 ռուբլիանոց ոսկիներ ունենալ, մանավանդ կարոտյալները և չքավորները նրա անցնելուն էին սպասում, որպեսզի իրենց հասանելիքը ստանան։ Նրանց մոտով անցնելիս մի երկուսին մերժում է, ասելով «քեզ 3 տվեցի»։ Այստեղ էլ պահում էր արդարությունը։ Ուզենար, որ օգնությունը բաժին հասներ նրան, ով կարիքավոր է, բայց չի օգտվել դրանից։ Անսահման մեծ էր նրա բարեսիրությունն ու գտասրտությունը։ Որպես կանոն, չէր մերժում ամենատարբեր խնդրանքները, օգնում ավելի կամ նվաճ չափով։ Մեծ բարերարի 50,000 ռուբլի դրամական միջոցներով վերականգնվել է երկրաշարժից ավերված Իտալիայի Մեսինա քաղաքի երաժշտական դպրոցը։ 30,000 ֆրանկ են վերաբերել ֆրանսիական Մարտինիկ կղզու հրաբխի ժայթման հետևանքների վերացման համար, 15,000 ռուբլի հատկացրել ռուս-ճապոնական պատերազմի ժամանակ ռուսական նավատորմի կարիքների համար։ Նա մշտապես օգնում էր տաճկահայ սովյալների և գաղթականների պարենային կոմիտեին, գույրենին խնամող ընկերության Թիֆլիսի բաժանմունքին, Թիֆլիսի չքավոր ընտանիքներին, Ավճալայի անչափահաս հանցագործների համար արհեստանոցներ և կացարաններ կառուցելու ծրագրին, Շուլավերի մասնավոր բուժարանին, Բաքվի հայոց մշակութային միությանը և ախալքալաքի երկրաշարժից տուժածներին և այլն։ Ալեքսանդր Մանթաշյանցի կյանքի և գործի ուսումնասիրող Խաչատուր Դադայանը փորձել է կոնկրետ հաշվարկներ կատարել։ Ըստ նրա, Ալեքսանդր Մանթաշյանցի բարեգործությունների ընդհանուր գումարը կազմել է ավելի քան 2,500,000 ռուբլի, բայց ամենի հետ նա շատ բան չհասցրեց անել, քանի որ ավելի շատ էին ծրագրերն ու ցանկությունները։ Չեմ կարող ասել, որ մեր երիտասարդները լավ ծանոթ են Մանթաշովին, բայց մի բան պարզ է, որ չկա կրթված մի անձնավորություն, որը չիմանա Մանթաշովին։ Առաջվա բարեգործները շատ ավելի կարգին մարդիկ էին, մեծ վաստակ ունեն և Խուդայևը, և Արամյանցը, իսկ Մանթաշովի մասին խոսքն ավելորդ է, ինչ հրաշք շենքեր է կառուցել։ Նա հարուստ էր ոչ միայն փողով, այլև հոգով, շատ ձեռնառատ էր։ Պահպանվում է Մելիք Ազարյանցի շենքը, ունենք Աբովյանի, Արամյանցի, Սունդուկյանցի անվան փողոցներ։ Կցանկանայի, որ ավելանար նաև Փարաջանովի, Մանթաշովի, Մատինովի և այլ փողոցներ։ Կուզեի, որ մեզ մոտ լիներ Փարաջանովի թանգարանը, ընդ որում ուզում եմ նշել, որ մենք մեզ չենք ներում, որ Փարաջանովին այդքան հեշտությամբ զիջեցինք։ Ընդհատում, այսօր հարուստները շատ չեն, իսկ շատ հարուստ մարդիկ քաղաքականությամբ են զբաղված և մոռանում են բարեգործությունը։ Ես կցանկանայի, որ նրանք նմանվեին առաջվա բարեգործներին, ովքեր պարտավորված էին զգում ժողովրդի առջև, օրինակ երիտասարդների համար կրթաթոշակ էին նշանակում, ուղարկում արտասահման սովորելու, իսկ այսօր դա չկա։ Ալեքսանդր Մանթաշյանցը երջանիկ ծնող էր ու ամուսին, բախտը նրան ամենուր ժպտում էր, գործում, հասարակության մեջ, ընտանիքում, նա ճակատագրի սիրելին էր, կինը Դարիա Թամամշյանը Թիֆլիսի հայտնի գերդաստաններից էր սերում, ամուսինները երկար հաշտ ու խաղաղ ապրեցին, Դարիա Թամամշյանը ամուսնուն պարգևեց 8 զավակ, և կյանքից հեռացավ 1909 թվականին։
Այս ընտանիքի բարեկամ կոմիտաս վարդապետը ներկայացնվեց Ալեքսանդր Մանթաշյանցի տիկնոջ Դարիա Թամամշյանի թաղմանը։ Այդ առիթով Մշակ Թերթը 1909 թվականի հոկտեմբերի 27-ին գրեց. Էջ միածնից Թիֆլիս էր եկել հատկապես հուղարկավորությանը ներկա լինելու համար Մանթաշյանցի նախկին որդեգիր, բարձրապատիվ կոմիտաս վարդապետը, որ 2-3 մեղեդի երգեց։ Հայր կոմիտասի երգեցողությունը մեծ տպավորություն գործեց բոլորի վրա, շատերից նույնիսկ արցունք գործեց։ Կնոջ մահից շուրջ 1.5 տարի անց վախճանվեց նաև 19-րդ դարավերջի 20-րդ դարի հայ վաճառականության ռահվիրան, նավթի արքան Ալեքսանդր Մանթաշյանցը։ Վաղաժամ մահը վրա հասավ 1911 թվականի ապրիլի 19-ին Պետերբուրգում։ Թիֆլիսը երբեք նման հուղարկավորություն չէր տեսել։ Մարդկային հեղեղը ձգվում էր կիլոմետրերով, ամենուր վարդեր և ծաղիկներ էին թափված։ Թիֆլիսի բազմազգ բնակչությունը վերջին հրաժեշտն էր տալիս իր արժանավոր զավակին։ Ալեքսանդր Շիրվանզադեն հորիզոնի էջերում գրեց այն կորուստը, որ կրում է այսօր հայ ժողովուրդը, անփոխարինելի է։ Գումարների ահագին քանակությունը չէր, որ այնպես առատաձեռնորեն զոհում էր նա բարեգործություն կոչված սրբազան տաճարին, որ երկրային տաճարների թագուհին է։ Սիրտը, ահա այն, որ կատարում էր միակ դերը և վեհ դերը Մանթաշյանցի բարերարությունների մեջ։ Ազգին է մնում այժմ իր խորին երախտագիտությամբ գնահատել այդպիսի սիրտը, և նա անշուշտ կգնահատե ու շատ բարձր կգնահատե իր ապագա պատմության մեջ։ Մանթաշյանցին թաղեցին Վանքի եկեղեցու հարևանությամբ գտնվող իրենց ընտանեկան դամբարանում։ Այն Թիֆլիսի հայոց մայր եկեղեցին էր համարվում, որ ավելի շատ հայտնի էր Վանքի եկեղեցի անվամբ։ 1903 թվականին Մանթաշյանցը 50,000 ռուբլի հատկացրեց ամբողջ եկեղեցական համալիրի վերականգնման համար, որպես երախտիքի նշան։ Վիրահայոց թեմի առաջնորդը նրան վանական համալիրի հյուսիսային մասում հողակտոր հատկացրեց, որտեղ կառուցվեց Ալեքսանդր Մանթաշյանցի ընտանեկան դամբարանը։ Երեցնական թվականներին, ի թիվս վրացական և հայկական շատ եկեղեցիների, քանդվեց նաև Վանքի եկեղեցին, որտեղ գտնվող դամբարանը, ուր ամփոփված էր Ալեքսանդր Մանթաշյանցը իր տիկնոջ հետ միասին։ Այսօր դժվար է ասել, թե որտեղ է հանգրվանել մեծ հայի աչյունը։ Այս առումով տարբեր վարկածներ կան։ Թերևս սփոփանք է այն իրողությունը, որ բարի մարդկանց ջանքերով խորհրդանշական գերեզման է ստեղծվել Թիֆլիսի Էջմիածին եկեղեցու բակում, ուր հայ գործարարների օգնությամբ այսուհետ տեղ կգտնի նաև Ալեքսանդր Մանթաշյանցի կիսանդրին։ Ցավոք սրտի, երբ մենք վերլուծում ենք արդյունքները, երբ մենք վերլուծում ենք այն ժառանգությունը և այն գործունեությունը, որ այս մարդիկ ունեցել են և թողել են, և այն հիշատակը և այն, այսպես ասած, հարգանքի տուրքը, որ մենք այսօր մատուցում ենք կամ պիտի մատուցենք, մենք տեսնում ենք այստեղ մեծ դիսբալանս, այսինքն իրականում այդ գործունեությունը ռեալ գնահատված չէ։ Ցավոք սրտի դա այդպես է,
բայց միևնույն ժամանակ նաև ես դրական միտումներ եմ տեսնում, թե հասարակական առանձին կառույցների, թե գործարարության շրջանակներում այնուամենայնիվ վերաիմաստավորել այդ ուրեմն մարդկանց գործունեությունը, այդ մեծերի գործունեությունը եւ իրականում այսօր հասարակությունը դրա կարիքն ունի, այդ ճանաչման կարիքն ունի։ Նրան երախտագիտությամբ է հիշում վրացահայությունը։ Բազմաթիվ գրքեր, բրոշուրներ, հոդվածներ գրվել են նրա մասին, բայց կարծեք թե Մանթաշովը այդուհանդերձ մնում է դեռևս ամբողջությամբ չլուսաբանված, մնում է նա խորհուրդ եւ գուցե այդպես էլ պիտի մնա։ Գուցե շատ նոր մեծ հարստություն ունեցող մեր հայ զավակների համար ինքը պիտի դառնա, կարծեք թե, այն խորհրդանիշը, գաղափարակիր խորհրդանիշը, որով ինքը շարժվում էր։ Հայոց եկեղեցին նրա սրտի մեջ միշտ եղել է։ Հայ վաճառականներ, ձեր փառքի տունը, ուշ անմահ կմնակ, ձեր տարապյալ հայրենիքն է, հայոց կյանքն է այն պանթեոնը, ուր ձեր բարի հիշատակը պիտի պահվի Աստծո և մարդկանց առաջ իր համակ պայծառությամբ, ուրիշ թանգարաններում ձեզ համար միայն արհամարանք, մոռացություն ու փոշի է պահված։ Սա ևս Բենիկ վարդապետ Տեր Դանելյանի Ալեքսանդր Մանթաշյանցին նվիրված դամբանականից բնութագրական դիպուկ տողերն։ Ժամանակն է մոռացության և անցյալի փոշուց մաքրել ու նորովի ներկայացնել մեծ մարդունու հային, մեզ ապրողներիս առաջին հերթին, գործարարներին և բարերարներին մինչև վերջ փոխանցել Ալեքսանդր Մանթաշյանցի հույժ, արդիական և անգնահատելի պատգամները, իր իսկ խոսքերով ասած, շատ փող վաստակել և միաժամանակ ազգօգուտ լինել, այսինքն շատ դրամ վաստակել և ազգին օգտակար լինել։ Մանթաշովի կերպարը ես նայում եմ ոչ միայն իբրև բարեգործի, ով ուղակի միջոցներ ուներ և իր փողը տալիս էր, նա գաղափարական մարդ էր, նա ամեն ինչուն անում էր գաղափարական մտածողությամբ, նա հավատում էր հայության վաղվա ապագային և այդ ապագայի մեջ առանցքային էր տեսնում հայոց եկեղեցու դերը, որովհետև հայոց եկեղեցին մանավանդ Հայաստանից դուրս հայա պահպանության ամենակարևոր գործոնն է, և ինքը պահպանելով տաճարը եկեղեցին պահպանում էր նաև այդ ժամանակաշրջանի հայությանը։ Մանթաշովը այսօր խորհրդավոր կերպով նրա մասունքները տեղափոխված են Հաբլաբարի Սուրբ Էջմիածին եկեղեցու բակ, և մենք կարծեք թե նրան ունենք մեր գրկում այսօր, մեր Սուրբ Էջմիածնի կողքին։ Այսպիսին էր Ալեքսանդր Մանթաշյանցը, մինչև վերջ նվիրված իր ժողովրդին ու արմատներին։ Շնորհալի և տաղանդավոր մարդ անհատը, հարստություն կուտակելով, այն ծառայեցրեց մարդկանց կարիքներին, ընդմիշտ մնալով բարեսիրության բարձունքներում։ Անկասկած նրա տեղը մարդասիրության, գթասիրության և բարեսիրության երևելիների անդաստանն է, որտեղից իր կյանքի ու գործի օրինակով դեռ երկար ու երկար տարիներ մեզ բոլորիս նորանոր դասեր քաղելու հնարավորություն պիտի տա հենց ինքը, մեծն Ալեքսանդր Մանթաշյանցը։ Երևի թե այս հետ գրության կարիքը չէր լինի, եթե դիպվածը պատճառ չդառնար և չհանդիպեինք Փարիզի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու ատենապետուհի Թամարա Քոչարյանի հետ։ Իմ մամաս
մամաս եղբայր ուներ, Սերժը, որ պսակվել է Ալեքսանդր Մոնտաշովի թորը հետ, Դարյայի հետ, ծնված օրիցս ճանաչում եմ ինձ, որտեղ իմ ընտանիքս է։ Դարյան Դորիտը կա, 88 տարեկան է, բայց գլուխը տեղն է, բան իհարկե ծերացել է։ Իրա եղբայրը կա, Սանդրիկը, Ալեքսանդրը, որ Յոսիֆ Ալեքսանդրովիչի տան է, Դորիտն է, Յոսիֆ Ալեքսանդրովիչի տան։ Հետո Դորիտը ունի երեք երեխա, մեկը Էդիկը, որ մահացավ, կա Տամարա և Ժորժ։ Էդիկը չկա, Ժորժ և Տամարան ողջ են։ Հետո Ալեքսանդրը ունի միակ տղա, որ ցավոք սրտի մոռացել եմ անունը։ Ոչ միայն Թամարա Քոչարյանի, այլև բարի և սրտացավ մարդկանց աջակցության արդյունքում, Փարիզում մեր ստեղծագործական խումբը հյուրընկալվեց Ալեքսանդր Մանթաշյանց կրտսերի տանը։ Իհարկե, մեզ բազմաթիվ, բայց առաջին հերթին մի ամբողջ գերդաստանի անդամների ճակատագրին առնչվող հարցերի պատասխաններն էին հետաքրքրում։ Իմ նախնիները Ֆրանսիայում հաստատվել են 1918 թվականին հեղափոխությունից հետո, և փառք Աստծո, որ պապիս բոլոր 4 որդիները և 4 դուստրերը կարողացան հեռանալ Ռուսաստանից։ Ես ավելի ուշ եմ ծնվել 1926 թվականին։ Ես իհարկե պապիս չեմ տեսել, բայց իմ ազգականները և հայրս այնքան մանրամասն են պատմել Ալեքսանդր Մանթաշյանցի մասին, որ ինձ թվում է, թե նա իմ առջև է նստած։ Պապիս 4 զավակներից ամուսնացել և երեխաներ է ունեցել միայն իմ հայրը, Հովսեփը։ Ծնվելուց հետո ինձ անվանակոչել են պապիս անունով, Ալեքսանդր, իսկ քրոջս, Դարյայի անունը, տատիս, Ալեքսանդր Մանթաշյանցի կնոջ անունն է։ Մեր բոլոր ազգականները գաղթել են Ֆրանսիա, սակայն ես առավել լավ գիտեի հորեղբորս, Լևոնին։ Հորս կյանքը դժվար էր ստացվել, քանի որ երբ նրանք դեռ ուսանողներ էին, պապս, Ալեքսանդր Մանթաշյանցը, նրանց քիչ դրամ էր հատկացնում, ընդամենը 30 ռուբլի, և նրանք մշտապես պարտքեր էին կուտակում։ Այդ պատճառով էլ, օրինակ, իմ հայրը չհասցրեց ավարտել համալսարանը, և երբ եկան Ֆրանսիա, չէր կարողանում աշխատանք գտնել։ Ճիշտ է, նրանք ինչ-որ չափով գումար էին բերել իրենց հետ, սակայն այդ գումարը կամաց-կամաց սպառվեց և իմ հայրը ստիպված եղավ աշխատել։ Նա տաքսու վարորդ էր, իսկ ինչ վերաբերվում էր Լևոնին, ապա նա ձիաբուծարանի գլխավոր մասնագետ էր և կարողանում էր շատ ձիեր վաճառել և լավ վաստակել։ И постепенно и конюшни у дяди Лёвы тоже закончились. Փողերը վերջացան, և Լևոնի կյանքը տխուր վախճան ունեցավ։ Նա մահացավ հոսպիտալում, հայրս, մեր տանը, ամենամեծ հորաքրոջս, Աննային, շատ վատ եմ հիշում, քանի որ ես շատ փոքր էի, երբ նա վախճանվեց։ Ես ավելի լավ գիտեի հորաքույր Նադյային, որը հաճախ էր մեզ այցելության գալիս։ Հետաքրքիրն այն է, որ նա դեռ երիտասարդ տարիքում սիրահարվել էր հեղափոխական Շահումյանին։ Նա իհարկե պապիս այն ուսանողներից էր, որի ուսման ծախսերը վճարվում էր Մանթաշովի կողմից։ Բայց Շահումյանը չցանկացավ ամուսնանալ, և Նադյա հորակույրը ամուսնացավ Ալեքսանդրապոլի նահանգապետ Տիգրանովի հետ, որը նույնպես աղքատության մեջ մահացավ Ֆրանսիայում։ Նա 2 որդի ուներ՝ Յաշան, որը Սպիտակ գվարդիական էր, և Միշա Տիգրանովը։ 2-ն էլ մահացան։ Կար նաև Թամար հորակույրը։ Խեղճը հաճախ էր հիվանդանում, նա մոտիկ էր ապրում, և ես հաճախ էի հյուր գնում նրան։ Նա ամուսնացել էր բժիշկ Ամբարդանյանի հետ։ Հիվանդությունից խլացել էր, սակայն երաժշտություն շատ էր սիրում և հաճախ նվակում էր։ Ամենափոքր Վարյա հորակույրս բնակվում էր Մոնտեկարլոյում, ես այցելում էի նրան։ Նա շատ հետաքրքիր կին էր և լավ որդի ուներ, Եվանգուլյան, որը շատ ուշադիր էր մոր նկատմամբ։ Ահա այն, ինչ հիշում եմ պապիս զավակների մասին։ Նրանք կապված էին միմյանց հետ, սիրում էին հավաքվել մեծ տոներին, այդպես մինչև 60-ական թվականները, մինչև նրանց բոլորի վախճանը։
ամենավերջում մահացավ Վարյա հորաքույրը 1961 թվականին։ Ես սովորել եմ ֆրանսիական դպրոցում, անդամակցում եմ Փարիզի ռուսական երիտասարդական Վիտեզե կազմակերպությանը։ Հետո ծնողներս որոշեցին, որ ես պետք է հաճախեմ հայկական դպրոց, հայերեն սովորելու համար։ Ես մինչև պատերազմը սովորեցի Մխիթարյանների դպրոցում։ Սկզբում դժվար էր, բայց 2 տարի անց ես փոքրինչ խոսում էի հայերեն։ Պատերազմը սկսվեց, հայկական դպրոցը տեղափոխվեց Իտալիա և ինձ տեղափոխեցին ռուսական գիմնազիա։ Ես ստացա հասունության վկայական, բայց բարձրագույն կրթություն չստացա, պետք էր աշխատել։ Ոսկերչական խանութի գործակալ էի։ Դրանից հետո ծանոթներս ինձ առաջարկեցին աշխատել Մոսկվայի ֆրանսիական առևտրական ներկայացուցչությունում, որտեղ ես աշխատեցի որպես առևտրի քարտուղար։ Աշխատեցի 6 տարի։ Ես ամուսնացա Մոսկվայում, ու չնայած այն բանին, որ պապիս կտակով ես կարող էի ժառանգություն ստանալ այն դեպքում, երբ ամուսնանայի հայ աղջկա հետ, այնուամենայնիվ ամուսնացա ռուս աղջկա հետ։ Նա նախկինում մանեկեն էր աշխատել։ Երբ ես վերադարձա Փարիզ, ինձ առաջարկեցին աշխատել որպես ռուսական ծերատան տնորեն։ Այնտեղ ռուսների հետ բնակվում էին նաև հայազգի ծերեր, չնայած այն բանին, որ կար նաև ծերերի հայկական տուն։ Բոլորն էլ ազնվականներ էին, որոնք մեկ-մեկ մահացան։ Կենսաթոշակի անցնելուց հետո մինչև հիմա ես ապրում եմ այստեղ։ Իմ կյանքի լավագույն տարիները Մոսկվայում ապրած այն 6 տարիներն են, որոնք հետաքրքիր հանդիպումների ու հետաքրքիր մարդկանց հետ շփումների տարիներ էին։ 6 лет, которые я провёл в Москве.